Այսօրվա տվյալի համաձայն հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 771 նոր դեպք, առողջացել է ևս 538, մահացել է 11 քաղաքացի։ Վիրուսակիր 1 անձ էլ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 131 է։ Կորոնավիրուս հաստատված 22488 դեպքից առողջացել է 11335, փաստացի բուժվում է 10625 քաղաքացի։ Կատարվել է 102736 թեստավորում, մահացել է 397 մարդ։ Արցախի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ հաստատվել է կորոնավիրուսի ևս 3 նոր դեպք։ Մինչ այսօր հաստատված 113 դեպքից մեկուսացվել է 65 քաղաքացի, կատարվել է 1763 թեստավորում։ Կառավարությունը հաստատել է կորոնավիրուսի չեզոքացման ուղված 22-րդ հակաճգնաժամային փաթեթը, միջոցառման նպատակը վարակի հետևանքով սոցիալական խնդիրների առաջ հայտնված քաղաքացիներին աջակցելն է։ Աջակցությունը տրամադրվելու է միանվագ նվազագույն աշխատավարձի չափով։ Ծրագրից սակայն չեն կարողանան օգտվել այն քաղաքացիները, որոնք աշխատանքից ազատվելու նախորդող 2 ամսվա աշխատավարձը գերազանցել է 500,000 դրամ։ Միջոցառման շահառու են հանդիսանում այն Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ֆիզիկական անձինք, ովքեր առնվազն 85 օրացույցային օր աշխատանքային պայմանագիր կամ աշխատանքի ընդունման մասին անհատական իրավական ակտի հիման վրա աշխատանքային հարաբերությունների մեջ են գտնվել գործատուի հետ 2020 թվականի հունվարի 1-ից մինչև մարտի 30 նկատ ժամանակահատվածում, սակայն ազատվել են աշխատանքից 2020 թվականի մարտի 31-ից մինչև հունիսի 1 նկատ ժամանակահատվածում եւ այդ նույն ժամանակահատվածում չեն անցել մեկ այլ աշխատանքի։ Կառավարությունը 2020 թվականի պետական բյուջեում կատարել է վերաբաշխում, որով նախատեսվում է Թուրքիայի սահման Վանաձոր, Մարգարա, Տաշիր, Վրաստանի սահման ընկած ճանապարհահատվածի հիմնանորոգման ու հեղինակային վերահսկողության ծառայությունների համար հատկացնել 1,732,805,000 դրամ։ Կառավարության նիստի ընթացքում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը նշել է, որ նաև Թալին Քարակերտ Թուրքիայի սահման հատվածի հիմնանորոգման համար կհատկացվի 434,645,000 դրամ։ Կապիտալ ծախսերի համար հատկացված շուրջ 22 միլիարդ ծախսերի ձեռք մենք կունենանք 31 միլիարդ դրամի հաստատված ծախս ճանապարհների հիմնանորոգման նպատակով։ Ազգային ժողովն այսօր շարունակել է 2019 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումը, որտեղ եզրափակիչ ելույթով հանդես է եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը անդրադարձել է մեր երկրում արձանագրված ժողովրդավարությանը, նշել է, որ ընդամենը 1 ամիս առաջ ամենահեղինակավոր միջազգային կազմակերպությունները արձանագրել են, որ իր զեկույցների պատմության ընթացքում Հայաստանն ունեցել է ամենաբարձր առաջընթաց։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել է կառավարության կողմից ներկայացված օրենքի նախագիծը, որով ըստ էության աստիճանաբար առաջարկվում է գույքային հարկի բեռի բարձրացում։ Օրինագծով առաջարկվում է կադաստրային արժեքների հիման վրա անշարժ գույքի գծով հարկային պարտավորությունների հաշվարկման համակարգից անցում կատարել շուկայական արժեքներին մոտարկված արժեքների հիման վրա անշարժ գույքի հարկի հաշվարկման համակարգին։ Առաջարկվում է սահմանել գույքի հարկով հարկման բազայի նոր սանդղակներ, իսկ որոշ գույքային միավորների համար նաև նոր դրույքաչափեր, վերացնել բնակարանների և բնակելի տների մասով սահմանված չհարկվող շեմերը։ Ավելի բարձր գույքահարկերին անցնելու ժամկետը սահմանվել է 6 տարի։ Այսպիսով անշարժ գույքի սեփականատերերը առաջին տարում 2021 թվականին կվճարեն գույքահարկի 25, 2022-ին 30, 2023-ին 35, 2024 թվականին 50, 2025 թվականին 75, իսկ հա արդեն 2026 թվականին 100%-ը։ Տիգրան-Մեծի Պողոտայում գտնվող Երևան Սիթի սուպերմարկետի գործունեությունն այսօր պարետի որոշմամբ 48 ժամով կասեցվել է։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները մշտադիտարկման արդյունքում թերություններ են բացահայտել, մասնավորապես բացակայել են աշխատակիցների համար նախատեսված հանդերձապահարանները, հաճախորդները չեն պահպանել սոցիալական հեռավորություն։ Իսկ թե ինչու 48 ժամով, քանի որ մեկ անգամ եւս մայիս ամսին Սիթի սուպերի Տիգրան-Մեծի հասնելու գտնվող սուպերմարկետը եւս մեկ անգամ փակվել էր, ինչպես նաեւ այստեղ եղել է խնդիր, որ ժամը 10-ից 12-ը սպասարկվել են բացի կենսաթոշակային տարիքի անձանցի սպասարկվել են նաեւ այլ անձինք։ Ասացումը դե պատճառը անդերձարաններում պահարանների բացակայությունն է եղել, որը որ արդեն վերացված է, նոր ներկայացրեցինք, բոլոր պահարանները արդեն ներկառուցված են, բոլորը պատրաստ։ Այդ տիկետն ա եղել, որ պարետի որոշմանը չի համապատասխանել։
Լոնդոնի եւ Նյու-Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները շարունակում են իջնել։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինն իջել է 0.5%-ով եւ կազմել բարելի դիմաց $40.12։ Նյու-Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքները էժանացել են 1.3%-ով եւ կազմել $37.52։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջին արժեցել է 481 դրամ 30 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 540 դրամ 36 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 94 լումա։